Լեյտենանտը առանց որևիցե բանի հարձակվել է, ես ձեռքես գրպանցս չեմ էլ հանել։ Երկու անգամ ինձ գցել է գետին, կանչել է կարգախումբ, հարձակվել են, սկսել են խփել։ Հիմա թող գա, ձեր եւ բոլորիս դեմ, ասի ինչի է դա անում։ Թող գա, թող գա, արի։ Խի չի մոտենում, ես չեմ հասկանում։ Ինչի այդ լեյտենանտը չի մոտենում։ Մենք փսլենք հոտը։ Սադրանք են կազմակերպում, հետո էլ նկարում են, իբր թե տեսեք ժողովուրդն է մեղավոր։ Չեն էլ ամաչում, թե ում եք Պարոն փոխգնդապետ, են մնացել երևի։ Պարոն փոխգնդապետ, խնդրում ենք մոտենալ։ Հարգելի քաղաքացի, Պարոն փոխգնդապետ, լեյտենանտը ինչի չմոտեցավ։ Գտնվում եք բարի եւ ոստիկանի հետ, խոսացեք։ Իսկ եթե ոստիկանը հարձակվում է մեր վրա, Ոստիկանի։ Իսկ եթե ոստիկանը մեր վրա է հարձակվում, գլուխը ջարդենք, հա։ Ինչ եք ծիծաղում, հա։ Գլուխը ջարդել ես անգամ հարձակվել։ Ես պահանջում եմ, որ պարոն փոխգնդապետը պատասխանի մեր հարցերին։ Հիմա մի թողեք։ Դա թողում եմ։ Արանիկ որ պատասխանի։ Ես ես տեղեկացուցի։ Պարոն փոխգնդապետ, մյուս անգամ եթե ցանկացած ոստիկան մարդու հետ սենց վարվի, ես իր հետ ավելի վատ եմ վարվելու։ Ես սատկացնելու եմ շան պես։ Կամաց, գաք։ Շան պես սատկացնելու եմ այն ոստիկանին, ով որ մարդու հետ սենց կվարվի։ Հետի ոստիկան չէ, դի շուն է, այս շների, շների, պետք է վնասած։ Իրանք մի քանի հոգով են, հա, լրագրողին պատասխանում պարոն։ Արամի հետ էի։ Կասեք ձեզ որտեղ է հարվածել։ Դե հարձակվեցին, տարբեր հարվածներ հասցրեցին։ Մեզ մոտ։ Ինչպես։ Ականատեսներ կան։ Այո, բոլորն էլ տեսան, իմ հետ էլ Արամն էր քայլում։ Ինչից հետո սկսվեց։ Այդ ոստիկանը իմ նկատմամբ անձնական հակակրանք թե թշնամություն ունի։ Նույն ոստիկանն էր երեկ, որ ինձ տանում էր, եթե կադրերը տեսել եք, ես բավական բարձր գոռում եմ, որ ձախ ձեռքս ջարդում էր։ Չգիտեմ, երևի անձնական ինչ-որ թշնամանք ունի։ Դրանց տարածքը մեր չէ, ես Երկուսն էին իրար, հետո մյուսներին կանչեցին, բոլորը հարձակվեցին, էլ չգիտեմ, քանիսն էին։ Քաշքշելուց արդեն շատ։ Հա, դե արդեն ես չէի տեսնում։ Դա մոտավորապես երբ է։ Մեծ նոր, 2 րոպե առաջ։ Այսինքն սա եւս մի անգամ ապացուցում է, ոստիկանությունը հակակրանք կամ թշնամություն է տածում քաղաքացիական ուրեմն ակտիվիստների նկատմամբ։ Կոնկրետ ինչից սկսվեց։ Հեչ մի բանի։ Ոչ մի բան, մոտեցավ, ինձ այսպես հնարք կատարեց, գցեց, ես անգամ ձեռքերս չեմ հանել գրպաններիցս։ Ես եմ վկայում, Գցեց։ բռնելու ձև կա, այսենց սենց չգիտեմ ինչ կարգի, խեղդվածի կարգավիճակ։ Գցեց, ես ձեռքերս պահել եմ գրպանումս, որ հետո չասեն ես հարվածել եմ։ Հետո նորից, չէ, հետո նորից ոչինչ չեմ ասել, ինքը կանչեց մյուսներին, արդեն այդ բերանիցս որ բռնեց, ոչինչ չէր կարող ասել։ Կանգնեցի, նորից գցեց, հետո հարձակվեցին բոլորը, մինչև որ ժողովուրդը մոտեցավ, ես նոր գրպաններիցս ձեռքերս հանել եմ, արդեն պարզ էր, որ նկարել են եւ երեկ ինձ եկան նորից բացարձակ անհիմն տարան, այսօր հարձակում, փաստացի գործ են սարքում։ Ուզում են իրանք խփեն, մենք պատասխանենք, որ ուրեմն գործ բաց։ Ոստիկանը հրեշտակներ կոչեցյալները իրենց համապատասխան համազգեստներ։ Ինչ հրեշտակ է։